Մայիսի 12-ին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանն ընդունել է Եվրամիության պատվիրակությանը։ Աջակցություն Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների և անվտանգության ոլորտի բարեփոխումներին ծրագրի ղեկավար Թոմաս Բիկմանասի և Եվրամիության Հայաստանյան պատվիրակության ներկայացուցիչ Սիլյա Կասմանի գլխավորությամբ։ Հանդիպման է ներկային նաև ծրագրի փորձագետներն ու Հայաստանում Լիտվայի Հանրապետության դեսպանության ներկայացուցիչը։ Ողջունելով հյուրերին, Արփինե Սարգսյանը բարձր է գնահատել մայիսի 2-ին մեկնարկած Եվրամիության նոր ծրագիրը, ինչը միտված է աջակցելու Հայաստանի Հանրապետությանը իրավապահ մարմինների և անվտանգության ոլորտի բարեփոխումներին։ Փոխնախարար Սարգսյանը, ներկայացնելով ներքին գործերի նախարարության ձևավորման և ենթակած առույցներում իրականացվող բարեփոխումների ընթացքը, առանձնացրել է մի շարք ուղղություններ և առաջնահերթություններ։ Թոմաս Բիկմանասը, շնորհակալություն հայտնելով ջերմընդունելության համար, ներկայացրել է իրենց առաքելության մանրամասները, ընդգծելով ներքին գործերի նախարարությանն ու ենթակած առույցներին նախատեսվող աջակցության նպատակները և պատրաստակամությունը հայտնել շարունակել ակտիվ քննարկումները ծրագրի բարեհաջող ընթացքն ապահովելու նպատակով։ Արփինե Սարգսյանը, մատնանշելով մի շարք ինստիտուցիոնալ բարեփոխումներ, կարևորել է հատկապես ներքին գործերի նախարարության կայացմանը, նաև պատշաճ գործնեության ապահովման ուղղվելիք ծրագրերը, միտված թափանցիկ և հաշվետու գործնեություն ունենալուն և համագործակցությունը շարունակելու պատրաստակամություն հայտնել։ Հանդիպման ընթացքում քննարկվել են ոստիկանությունում փրկարար միգրացիոն և քաղաքացիության ծառայություններում ընթացող բարեփոխումներին վերաբերող հարցեր։ Հյուրերը պատրաստակամություն են հայտնել ծրագրի շրջանակներում իրականացնել ընթացիկ պլանավորում, ունենալ աշխատանքային գործողությունների ծրագիր։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել կազմել առաջիկա 6 ամսվա գործողությունների պլանը։ Նշենք, որ երկամյա ծրագիրն իրականացնելու են Լիտվայի և Լատվիայի հանրապետությունները համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի շրջանակներում և Եվրամիության լավագույն փորձի առաջնահերթություններին համահունչ, ինչի հիմնական նպատակներն են աջակցել ներքին գործերի նախարարության կազմավորման և ենթակա 3 մարմիններում ընթացող լայնածավալ բարեփոխումներին։ Ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ծառայողները շարունակում են ամենօրյա ակտիվ բացատրական աշխատանքը բնակչության մոտ ապօրինի պահվող զենգ-զինամթերքի կամավոր հանձման ուղղությամբ։ Արդյունավետ էր հատկապես Արագածոտնի մարզային վարչության ստորաբաժանումների ծառայողների բացատրական աշխատանքը։ Թալինի բաժնում արձանագրվել է Կալաշնիկովի ինքնացիկ, ողորկապող հրացան և ռազմամթերք կամավոր հանձնելու 10 դեպք։ Ապարանի բաժնի ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում կամավոր հանձնել են հրացան, ինքնաշենատար ճանակներ և ռազմամթերք։ Արդյունավետ էր նաև Արմավիրի մարզային վարչության և ենթակա ստորաբաժանումների ծառայողների բացատրական աշխատանքը։ Բաղրամյանի բաժնում արձանագրվել է Կալաշնիկովի ինքնացիկ և ռազմամթերք կամավոր հանձնելու 3 դեպք։ Արմավիրի բաժնի համայնքային ոստիկանների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ էլ Բերքաշատի բնակիչներից մեկը կամավոր հանձնել է հրազեն և ռազմամթերք։ Կալաշնիկովի ինքնացիկ և ռազմամթերք կամավոր հանձնելու մի դեպք էլ արձանագրվել է Վաղարշապատի բաժնում։ Մուշի բաժնի քրեական հետախույզների և հերթապահ մասի ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում արձանագրվել է ողորկապող հրացան և Կալաշնիկովի ինքնացիկ կամավոր հանձնելու 2 դեպք։ Ամասիայի բաժնում էլ կամավոր հանձնել են Կալաշնիկովի ինքնացիկ և ռազմամթերք։ Բացատրական աշխատանք են իրականացրել նաև Նայիրիի բաժնի համայնքային ոստիկանները, արդյունքը Կալաշնիկովի ինքնացիկի ու ռազմամթերքի կամավոր հանձման դեպք։ Այն բաժին էր բերել Քանաքեռավան գյուղի մի բնակիչ։ Ապօրինի պահվող Կալաշնիկովի ինքնացիկ և ռազմամթերք կամավոր հանձնելու մի դեպք էլ արձանագրվել է Սիսյանի բաժնում։ Մասիսի բաժնում էլ համայնքային ոստիկանների կողմից բնակչության շրջանում իրականացված միջոցառումների շնորհիվ կամավոր հանձնել են Կալաշնիկովի ինքնացիկ ու ռազմամթերք։ Ատրճանակ և ռազմամթերք են կամավոր հանձնել նաև Ճամբարակի բաժնում։ Այն բաժին էր բերել Գետիկ գյուղի մի բնակիչ։ Կրկին օրդորում են ապօրինի պահվող զենգ-զինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Ոստիկանության Վաղարշապատի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքում ստացված տեղեկությունը ապօրինի թմրաշրջանառության մասին էր։ Բաժանմունքի ծառայողները անմիջապես այցելեցին Այգեշատ գյուղի տներից մեկը։ 52-ամյա տանտերը ոստիկաններին ներս հրավիրեց։ Իսկ տեղեկությունը, որ նա տանը կից հողամասում և օժանդակ շինությունում աճեցնում և պահում է կանեպ և կանեպից պատրաստված զանգված, քիչ անց հաստատվեց։ Դեպքի արդի Վաղարշապատի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Վարույթի շրջանակներում խուզարկվել է Այգեշացու տունը, հողամասն ու օժանդակ շինությունը։ Հայտնաբերվել են կանեպի բույսեր։ Տղամարդը իրավապահներին ներկայացրել է նաև 26 գրամից ավելի մարիխուանայի զանգված։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։
Մայիսի լույս 10-ի գիշերը Պարեկային ծառայության Արագածոտնի մարզի գումարտակի ոստիկանները Արուջ գյուղում ծառայություն իրականացնելիս ապօրինի թմրաշրջանառության դեպք են բացահայտել։ Նրանք ձերբակալել և մեքենայով հանդերձ աշտարակի բաժին են տեղափոխել 32 և 33-ամյա երկու երիտասարդի։ Մեքենայի խուզարկությամբ հայտնաբերվել են մարիխուանային նմանվող զանգվածներով փաթեթներ։ Երիտասարդները և կազմված փաստաթղթերը ներկայացվել են տարածքային քնչական վարչություն, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Նոյեմբերյանի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Տավուշի մարզի Արջիս գյուղի մոտից գողացել են ջրօգտագործողների ընկերությանը պատկանող ապա մոնտաժված երկաթեղ խողովակի կտորներ։ Մայիսի 10-ին ոստիկանության Նոյեմբերյանի բաժինը հերավիրվել նույն գյուղի բնակիչ 58-ամյա մի տղամարդ, նա խոստովանել է արարքը և ավելացրել, որ գողոնը վաճառել է մետաղներ հավաքող անհայտ անձանց։ Ի դեպ, գողության վերաբերյալ նախկինում հաղորդում չի ստացվել։ Կազմված փաստաթղթերը ուղարկվել են Նոյեմբերյանի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Մայիսի 10-ին իրականացրած ուժեղացված ծառայության ընթացքում ոստիկանության Արմավիրի մարզային վարչության և ենթակա ստորաբաժանումների ծառայողները ապօրինի թմրաշրջանառության դեպքեր են բացահայտել։ Ձերբակալվել և ոստիկանության Արմավիրի բաժին են տեղափոխվել 7 երիտասարդներ, որոնց անձնական խուզարկությամբ հայտնաբերվել են տարբեր քաշերով ու փաթեթներով խիմկայի և մարիխուանայի նմանվող զանգվածներ և նմանատիպ զանգվածներով կաթուցիչներ։ Բոլոր դեպքերով Արմավիրի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել են քրեական վարույթներ, թմրամոլության և թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարը, լինելով ներքին գործերի նախարարության ոստիկանության գործունեության առաջնային ուղություններից մեկը, հետևողականորեն շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մայիսի 10-ից 12-ը ներքին գործերի նախարարության ոստիկանության հրաձգարանում անցկացվեց ոստիկանության հրաձգության առաջնությունը։ Մասնակցում էին ոստիկանության ստորաբաժանումների հավաքական թիմերը։ Երեք վարժությունների ընդհանուր հաշվարկով առաջին տեղը զբաղեցրեց Հովնան Աբրահամյանը մարտական ֆիզիկական պատրաստականության բաժնից, երկրորդ տեղը զբաղեցրեց Կարեն Միրզոյանը քրեական ոստիկանության գլխավոր վարչությունից, իսկ երրորդ տեղը Սամվել Սեթրակյանը ոստիկանության զորքերից։ Հավաքական թիմերից առաջին, երկրորդ և երրորդ հորիզոնականները զբաղեցրին քրեական ոստիկանության գլխավոր վարչության, ոստիկանության զորքերի և փորձաքրեագիտական վարչության թիմերը։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության մարտական և ֆիզիկական պատրաստականության բաժնի պետ, Դինամո մարզական հասարակական կազմակերպության նախագահի առաջին տեղակալ ոստիկանության գնդապետ Արմեն Մկրտչյանը առաջնության հաղթողներին և մրցանակակիրներին հանձնեց պատվոգրեր և մեդալներ։